Հարգելի նախագահություն, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, տպավորություն է, որ ինչ որ իմաստով սա սաբոտաժ է, եթե ոչ ուրեմն անփութություն։ Այս փոփոխություններով հստակ չի դառնում, թե մենք առասարակ ինչպիսի դատական համակարգ ենք ուզում ունենալ։ Այս փոփոխությունները որևէ դեպքում չեն երաշխավորում անկախ դատական համակարգի հնարավորություն։ 2019 թվականի մայիսի 20-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց վեթինգի մասին, դրան հաջորդեցին մեր երկրում արդարադատությունը բռնաբարած մի քանի քաղաքական, այսպես կոչված ֆսևդոգործիչների իրար հերթ չտվող, այսպես հարցազրույցները, ֆորումները, եւ միանգամից հետ կանգնեցիք դրանից, եւ արդյունքում այսօր ունենք կիսատ պրատ, այսպես բարևարքության մասին որոշակի կառուցակարգեր, որոնք չունեն այն նույն եւ չեն ունենալու այն նույն նշանակությունն ու ազդեցությունը դատական համակարգի վրա, ինչ որ նախատեսված էր վեթինգով, կամ կարող էր նախատեսված լինել։ Տասնամյակներով դատական իշխանություն եւ արդարադատություն անվան տակ մի քանի տասնյակ դատավորներ ծառայել են պետությունը զավթած իշխանությանը, անցած շուրջ 2 տասնամյակներին ընդունելով տասնյակ հարյուրավոր ապօրինի վճիռներ եւ դատական ակտեր, որոնցով խեղվել են ճակատագրեր, մարդիկ են ունեզրկվել իրենց սեփականությունից, որոնցով բռնաբարվել են քաղաքացիների անոտարելի իրավունքները, սնանկության կամ արտագաղթի են հասցվել մարդիկ, իսկ համառողներն ու պայքարողները ուղակի բանտարկվել են։ Այսօր դատական համակարգում ունենք դատավորներ, որոնք էական ազդեցություն են գործում համակարգի վրա, որոնք իրենց վրա կրում են այդ բոլոր արատներն ու խարանը։ Հետևաբար հարց է առաջանում. կարող ենք արդյոք մենք այդպիսի դատավորներով կայացնել անկախ դատարան, որնի զորու կլինի վերականգնել հավատը եւ արդարադատության խիղճը, այն չափանիշները, որոնք հրճակում է մեր երկրի մայր օրենքը։ Ոչ եւ կրկին ոչ։ Առաջարկվող 144-րդ հոդվածով սահմանվում է, որ դատավարական իրավունքի նորմի դիտավորությամբ կամ կոպիտ անփութության խախտման հիմքով կարգապահական վարույթ չի կարող հարուցվել, եթե եզրափակիչ դատական ակտ նորինական ուժի մեջ մտնելուց հետո անցել է 8 տարի։ Դա նշանակում է, որ գործնականում դատավորները կարգապահական պատասխանատվության կարող են կանչվել 2012 թվականից սկսած օրինախախտումների համար։ Դա ուղղակի անթույլատրելի է, որովհետև մենք ունենք դատական խայտառակ վճիռներ հենց 2012 թվականի նախորդող ժամանակահատվածում, ինչպես օրինակ մարտի 1-ի հետ կապված գործերով կամ հանրային գերակշահի անվան տակ իրականացված սեփականության իրավունքի զանգվածային խախտումների գործերով, որոնք հանգեցրել են հազարավոր մարդկանց ունեզրկման։ Այս կարգավորումներով մենք աջակցելու, նեցուկ լինելու փոխարեն անդառնալի հարված ենք հասցնում վճռաբեկ դատարանին, որը վերջին ամիսներին ինչ որ չափով ստանձնելով հեղափոխական օրակարգի իր բաժինը, վերանայում ու արդարացման որոշումներ է կայացնում մարտի 1-ի գործերով։ Այսպիսի կոսմետիկ միջոցներով մենք փորձում ենք բարեփոխել մի դատական համակարգ, որի ներկայացուցիչները ապահովել են իշխանության ապօրինությունների ֆորմալիստական լեգիտիմությունը, դրա դիմաց իշխանությունից ստանալով ամենատարբեր ինդուլգենցիաներ, ինչի արդյունքում համակարգում ծաղկել ու բարգավաճել է կոռուպցիան, ինչին էլ էապես նպաստել է ընտրովի արդարադատության տարածմանն ու արմատացմանը։ Սինեն բոլոր այն մտավախությունները, թե նման խորությամբ հարցին մոտենալու պարագայում կարող են առաջանալ կոլապսներ։ Համաչափ եւ գրագետ մոտեցումը հարցին գերաշխավորի այս գործընթացի սահուն, եւ որ շատ ավելի կարեւոր է, խորքային եւ բովանդակային բարեփոխում անցում։ Դատարկ են նաև մեր արչև ծառացած հիմնախնդրի կառուցվածքային եւ բովանդակային խորությունը եւ համատեքստը չփատկերացնող եւ մեծ հաշվով դրանով չհետաքրքրվող այսպես կոչված վենետիկյան փորձագետների խորհրդատվություններին հղումները, քանի որ նրանք չունեն որևէ պարտավորություն եւ պատասխանատվություն մեր ժողովրդի եւ ժողովրդավարության արչև։ Նրանք չեն, որ ոչ դրա համար կենաց մահու կռիվ տվողները, ոչ էլ ցախողման հետևանքները քաշողները։ Ուստի մենք այսօր պետք է տանք ինչպես այս եւ բազմաթիվ այլ հարցերի պատասխանները, այնպես էլ պատասխանենք մեր սերունդներին, թե ինչ պատահեց, երբ ժողովրդի բացարձակ վստահությունը վայելող իշխանությունը ուներ վերջին առնվազն 20 մթագնաց տարիներից հետո լուսավոր մի պատուհան,
առանցքային հարցերին խորքային եւ համակողմանի մոտենալու եւ լուծելու հնարավորություն եւ որոշեց բավարարվել սոսկ դեկորատիվ միջոցներով։ Սա է լինելու այն հարցը, որի պատասխանը չի լինելու, եւ սա է գրվելու պատմության դասագրքում այս պատուհանի վերաբերյալ։